Բարև ձեզ։ Կարծում եմ, որ իմաստ ունի խոսել նրա մասին, թե ինչու մենք որպես ազգ, որպես հայեր այսօր կանգնած ենք տարատեսակ ճգնաժամերի առջև։ Ինչն է դրան բերել։ Բնականաբար ես որպես կրթության մարդ առաջնահերթորեն կանդրադառնամ կրթական հարցերին, որովհետև կարծում եմ, որ այստեղ մեծ դերակատարում կա կրթության այս ամենի մեջ։ Մեր հիմնական խնդիրը, որը ես կարծում եմ կա Հայաստանում, դա կրթության ոլորտում հումանիտար, մարդաբանական մտածողության լուրջ ճգնաժամն է, որը նոր բան չէ մեր հասարակության մեջ։ Եկել է վաղուց, եկել է խորհրդային տարիներից։ Պետք է այսպեսի մի հատ տեսահոլովակ գնար, ինչպես են բոլորը դրոշները բռնած քայլում, ուղիղ շարքերով, բայց հենց դա էր այդ տարիների ամենաբնորոշիչ իրավիճակը, երբ որ բոլորը ընթանում էին ըստ նախատեսված ուղեգծերի եւ մտածողությունն էլ ընթանում էր ըստ թելադրված նախատեսված ճանապարհների։ Շեղվել արգելված էր։ Գիտնականները, պատմաբանները, հասարակագետները բոլորը պարտադրված էին իրենց միտքը կառուցել ըստ այն գաղափարական ուղենիշների, որոնք իջեցված էին վերևից։ Դրա արդյունքում մեր հումանիտար միտքը ճաճացած եւ թույլ վիճակում էր։ Եվ իրականում դա բերեց առաջնահերթորեն խորհրդային պետության կործանման։ Մարդիկ դադարեցին դրան հավատալ, որտեղ այդ միտքը այնքան արդեն արժեզրկված էր, որ այլևս ոչ ոք չէր հավատում այդ գաղափարներին։ Եվ մենք անցանք մի նոր դարաշրջան։ Եվ ցավոք, այդ հումանիտար մտքի կրիչները այլևս չկարողացան վերհաստատվել մեր հանրության մեջ որպես հեղինակություններ, որտեղ այդ հեղինակությունը կորցրել էին, կուրորեն ծառայելով նախկինի գաղափարներին։ Իսկ իրենց փոխարինողներ չկան։ Բացի դրանից, 90-ականների դպրոցներում աճեց մի ամբողջ սերունդ, որին չէին սովորեցնում բարդ մտածել։ Իրենց սովորեցնում էին մտածել ըստ գաղափարների։ Եվ մինչ այսօր մեր դպրոցներում սովորեցնում են երեխաներին մտածել ըստ գաղափարների։ Մի որոշ ժամանակ առաջ մեր դպրոց եկել էր մի պատվիրակություն Ռուսաստանից եւ այնտեղ կային կրթության ղեկավարներ, որոշ մակարդակի։ Եվ մենք խոսեցինք այգում ընդունված կրթական մոտեցումների մասին։ Դա ազատ մտածողությունն է։ Մենք սովորեցնում ենք մեր երեխաներին ինքնուրույն մտածել։ Մենք կարևորում ենք մտքի ազատությունը եւ ընդհանրապես ազատությունը, որը շահկապված է պատասխանատվության հետ։ Պատասխանատու ազատությունը։ Մեր հյուրը միանգամից բորբոքվեց, ըմբոստացավ, ասաց. «Փաստորեն դուք թույլ եք տալիս ձեր աշակերտներին ցանկացած միտք արտահայտել»։ Մենք ասացինք. «Այո, իհարկե»։ Ասաց. «Օրինակ, պատմության դասին ձեր աշակերտը կարող է ասել, որ Խորհրդային Միությունը չէ, որ հաղթեց մեծ հայրենական պատերազմի ժամանակ, այլ օրինակ ամերիկացիները»։ Ասում եմ. «Այո, իհարկե»։ Այսինքն շիվարած եւ զայրացած սկսում էր ապացուցել, որ դա անհնարին է, դա չի կարելի նման բան թույլ տալ։ Ասացի. «Գիտեք, իսկ դուք համոզված եք, որ Խորհրդային Միությունն է հաղթել»։ Ասաց. «Այո»։ Ես ասացի. «Եթե համոզված եք, ուրեմն դա ճշմարտություն է, չէ՞»։ Ասաց. «Այո»։ Եթե մի բան ճշմարտություն է, ապա հավանաբար դուք կարող եք բերել բազմաթիվ հիմնավոր փաստարկներ, թե ինչու է այդպես։ Այո։ Ես ասացի. «Ինչու եք կարծում, որ ձեր երեխաները այնքան հիմար են, որ իրենք ձեր հիմնավոր մտքերին, ձեր որակյալ փաստարկին չեն հավատա, եւ հիմա վախենում եք, որ իրենք կհավատան օտարներին եւ փորձում եք ներշնչել ձեր միտքը»։ Նույն խնդիրը մենք ունենք նաեւ Հայաստանում։ Մենք լուրջ չենք վերաբերվում երեխաների արտահայտած մտքերին։ Մենք չենք գնահատում իրենց։ Ընդհանրապես մենք համարում ենք, որ ուսուցչի դերը նրանում է, որ հիմար երեխային խելոք դարձնի։ Դա այդպես չէ։ Երեխաները խելոք են։ Երեխաները բավարար խելոք են։ Իրենք կարողանում են ինքնուրույն մտածել եւ կարող են շատ լավ մտքեր արտահայտել։ Իսկ երբ որ իրենք
խելամիտ բան չեն ասում, դա ընդհանրապես գալիս է նրանից, որ իրենք խաղում են, իրենք փորձում են խաղալ մտքի հետ, եւ դա շատ լավ է, շատ։ Իրենք պետք է խաղան։ Մենք էլ մեծերս էլ շատ հաճախ խաղում ենք մտքերով։ Մենք ասում ենք հիմարություններ եւ ժպտում ենք։ Ինչու՞, որովհետեւ դա հետաքրքիր է։ Դա տալիս է մեզ հնարավորություն ստեղծագործելու, երեխաները ստեղծագործեն։ Եվ ուսուցիչը պետք է գիտակցի, որ ամեն երեխայի մեջ կա լուրջ մտածող անձնավորություն եւ հնարավորություն ընձեռնի մտածել, տա նյութ եւ տա հնարավորություն ինքնուրույն եզրակացության գալ, ոչ թե թելադրի այդ եզրակացությունը։ Մեր պատմության, աշխարհագրության, մեր գրականության դասերը շատ հաճախ թելադրական են, հիմնականում թելադրական են։ Պատմությունը այդքան միանշանակ չէ։ Պատմությունը ունի տարբեր մեկնաբանություններ տարբեր երևույթների։ Գիտնականները մինչ այսօր վիճում են տարբեր երևույթների մասին, տարբեր իրողությունների մասին, տարբեր պատմական շրջանների մասին, տարբեր պետությունների իրական պատմության մասին։ Եվ դա բաց դաշտ է, որտեղ կարելի է հետաքրքիր հայտնագործություններ անել։ Իսկ մենք ընդհանրապես իրենց սովորեցնում ենք անգիր անել ինչ որ գիտնականների կամ գիտնականների մի որոշ խմբի տեսակետը, ժամանակին արտահայտված տեսակետը, եւ դա ներկայացնում ենք որպես բացարձակ ճշմարտություն։ Մեծանալով այդ մարդիկ սովորում են հավատալ հեղինակությունների։ Ուսուցիչը համարում է, որ քանի նա հեղինակություն է, ուրեմն երեխան գտնում է իր վերահսկողության ներքո, ուրեմն երեխան գտնվում է անվտանգության դաշտում։ Դա խաբկանք է։ Ծնողը ենթադրում է, որ քանի դեռ ծնողը ասում է, սա կարելի է, սա չի կարելի, սա ճիշտ է, սա սխալ է, առանց մեկնաբանելու, առանց քննարկելու, առանց երեխային հնարավորություն տալու սեփական կարծիք արտահայտել, սեփական միտք արտահայտել, առանց պահանջելու, որպես երեխան այդ մտքի եւ կարծիքի համար գտնի լուրջ փաստարկ, որ կարողանա ինքնուրույն պրպտել եւ գտնել տեղեկություն, որի հիման վրա այդ կարծիքը նա կարող է արտահայտել, առանց ինքնուրույն աշխատելու, որպեսզի դրան հակազդող ինչ-որ միտք կարողանա ծնողը գտնել, եթե ուզում է համոզել երեխային, մենք ուղղակի երեխային կոտրում ենք եւ ասում ենք այսպես է, մոռացիր, այլ տարբերակ չկա։ Վաղը երեխան գտնելու այլ հեղինակություն։ Եվ եթե մենք իրենց չենք զինել մինչ այդ սեփական մտածողությունը ունենալու կարողությամբ, ինքնուրույն մտածելու կարողությամբ, գնում էր սեփական ճանապարհով եւ մենք իրեն կորցնում ենք։ Եվ հետո ծնողները շիվարած եւ զարմացած ասում են, ինչպես մենք երեխային կտրենք այդ համակարգչից, ինչպես կտրենք Facebook-ից, ինչպես կտրենք TikTok-ից, ինչպես իրենց զերծ պահենք այդ վտանգավոր հոսքերից։ Շատ պարզ։ Պետք է իրենց սովորեցնել մտածել։ Եվ այդ խնդիրը, երբ որ այդ երեխան դառնում է արդեն հասուն ազնվորություն, վերածվում է ինչպես մենք մեր հանրության մեջ դեմ առնենք այն իրադարձությունների, որ կատարում են, երբ որ մարդիկ զանգվածայնորեն հավատում են, կուրորեն հավատում են ինչ-որ գաղափարների առանց մտածելու։ Ինչպես մարդկանց մոտ ձևավորենք քաղաքացիական դիրքորոշում։ Ինչպես անենք, որպեսզի իրենք կարողանան դիմադրեն թշնամու կողմից տարածվող սուտ լուրերին եւ գիտակցեն, որ դա թշնամու գործողությունն է քո դեմ։ Կա ընդհանրապես ասած երկու տեսակի մտածողություն։ Կա տրամաբանական մտածողություն, որը կիրառվում է հիմնականում բնագիտության մեջ։ Եվ կա այսպես կոչված հումանիտար կամ մարդաբանական մտածողություն, որը գործ ունի բարդ երևույթների հետ, որը չի բերում միանշանակ տրամաբանական կապեր եւ շատ հաճախ գործ է ունենում համադրումների, նմանությունների փնտրելու, զուգադիպություններ գտնելու, ընդհանրացնելու, ամփոփելու, մի քանի տարբեր երևույթների մեջ մի ինչ-որ հետաքրքիր ներքին տրամաբանություն գտնելու, կշռադատելու, որոշում կայացնելու կարողությունների դաշտում։ Այդ մտածողությունը շատ բարդ է։ Եվ դա պետք է անի դպրոցը, դա պետք է անի համալսարանը, դա պետք է անի ընդհանրապես հասարակությունը։ Մեր հեռուստատեսությունը պետք է ունենա ծրագրեր, որոնք այդ տեսակի, այդ որակի վերլուծություններ են ներկայացնում, որոնք հումք են տալիս մարդկանց համար, որ իրենք կարողանան մտածել եւ տրամաբանել ըստ այն
ուղենիշների, որոնք սահմանված են այդ տեսակի աղբյուրներում։ Մենք ցավոք դա չունենք։ Եվ դա ես կոչում եմ ընդհանրապես Հայաստանում հումանիտար մտածողության ճգնաժամ։ Մի այլ փաստ բերեմ։ Հայաստանում գիտությունը իրականում բավականին զարգացած է, չնայած նրա, որ մենք բավականին ցածր ֆինանսավորում ունենք գիտության համար, մենք 18-րդ տեղում ենք աշխարհում, որը բավականին լավ արդյունք է։ Սակայն 90-ից ավել տոկոսը, մոտ 95%-ը բնագիտական ոլորտ են եւ ընդամենը 5%-ը հումանիտար ոլորտից։ Ինչ պետք է անել։ Ես կարծում եմ, որ մեր ուսուցիչները պետք է դադարեն վախենալ, որ իրենք կարող են սխալվել, որ իրենք կարող են թույլ տալ երեխային իրենցից ավելի հետաքրքիր միտք արտահայտել, որ իրենք կարող են մտնել երեխայի հետ կառուցողական վեճի մեջ, որ իրենք կարող են երեխաներին հնարավորություն տալ հակադրվել իրենց եւ հակառակը շատ հաճախ սադրել նման հակադրվելը, օրինակ միտք արտահայտել եւ առաջարկել աշակերտներին քննադատել այդ միտքը։ Եվ դա պետք է անել ոչ թե 10-րդ դասարանում եւ 11-րդ կամ 12-րդ, երբ որ երեխայի միտքը արդեն կաղապարված է, երեխան արդեն ունի ձևավորված պատկերացումներ, որ ուսուցիչը ասած է միշտ ճշմարտություն է, որ դասագրքերում գրած է միշտ ճշմարտություն է, դրան պետք է կուրորեն հավատալ, այլ շատ ավելի շուտ, սկսած տարական դպրոցից, սկսած միգուցե մանկապարտեզից։ Մենք չպետք է նվաստացնենք երեխաներին, չկարևորելով իրենց միտքը, չկարևորելով իրենց դիրքորոշումը։ Մենք պետք է հնարավորություն տանք իրենց, բայց դրա հետ մեկտեղ մենք պետք է պահանջենք պատասխանատվություն։ Երբ որ դու գալիս ես համաձայնության երեխայի հետ, նրա շուրջ, որ մենք կարևորում ենք եւ արժևորում ենք լրջությունը, պատասխանատվությունը, կարևորում ենք այն մտքերը, որոնք գալիս են սրտից, մտքից, ամենայն պատասխանատվությամբ են արտահայտված։ Երեխաները շատ արագ սովորում են նրան, որ իրենք պետք է պատասխանատու լինեն։ Եվ դրա բազմաթիվ օրինակներ կան, եթե մենք գնանք այն երկրներ, որոնք հասել են այս առումով ավելի բարձր մակարդակին, ավելի լավ արդյունքների, որոնք կարողանում են ձևավորել դպրոցներում ինքնուրույն մտածող մարդկանց, մենք կտեսնենք, որ իրենց դասերը ասում են շատ արդյունավետ, որ իրենց երեխաները շատ ավելի կառուցողական են դասարանում, շատ ավելի քիչ են զբաղվում հիմարություններով, շատ ավելի լուրջ են, եւ թապես ավելի լուրջ են։ Եվ այստեղ ես ուզում եմ անդրադառնալ եւս մի կարևոր խնդրի՝ լրջության։ Լրջությունը դա պատասխանատվության արտահայտումն է։ Մենք լուրջ ենք, երբ որ մենք վերաբերում ենք ինչ-որ հարցի ամենայն պատասխանատվության։ Սակայն մեր միջավայրում, մեր հանրության մեջ ծնողները ստանձնում են պատասխանատվությունը իրենց երեխաների համար, ոչ թե միայն այն տարիներին, երբ որ երեխաները իսկապես փոքր են, այլ անգամ երբ որ իրենք հասել են 40 տարեկանի։ Դա բերում է համատարած անլրջությանը, համատարած մանկամտությանը։ Դրա պատճառները հենց նրանում են, որ մենք չենք ձևավորում ինքնուրույն մտածողություն, որը ցավոք դարձյալ գալիս է նրանից, որ անգամ գիտական մակարդակի վրա, էլ չեմ ասում հանրային մակարդակի վրա, Հայաստանում հումանիտար մտածողությունը վաղուց եւ այդ գտնվում է ծանրագույն ճգնաժամի մեջ, որը բերեց հասցրեց մեզ նաեւ քաղաքական ճգնաժամի, տնտեսական ճգնաժամի։ Մենք պետք է գանք նրան, որ ամեն անձնավորություն, երբ որ հասնում է 18 տարեկանի, դառնում է բացարձակ ինքնուրույն եւ ծնողը այլևս իրապես որևէ պատասխանատվություն այդ մարդու համար չի կրում։ Մենք կլուծենք դպրոցներում համատարած անլրջության խնդիրը, երբ որ երեխաները չեն կենտրոնանում, չեն ուզում աշխատել, ծուլանում են, վատ են սովորում, հետևողական չեն այս կրթության մեջ։ Իրենք, եթե իրենք գիտակցում են, որ երբ որ իրենք դպրոց ավարտեցին, իրենց այլևս ոչ ոք չի օգնելու, շատ ավելի լուրջ կվերաբերվեն ամեն ինչին։ Եվ դա նշանակում է, որ ծնողը նաև գիտակցի, որ ինքը ունի սահմանափակ ժամանակ, որպեսզի իր երեխայի մտածողությունը հասունացնի։ Դպրոցը հասկանա, որ իր նպատակը ոչ թե
միջև իր աշակերտի միջև 18 տարին կենթանի հասցնելն է եւ հետո ազատ թողելը։ Այդ երեխային իրական հմտություններ փոխանցելն է, որպեսզի նա կարողանա կյանքում ինքնուրույն ճանապարհ գտնել, ինքնուրույն մտածել, ինքնուրույն գործել, ինքնուրույն որոշումներ կայացնել, լինել պատասխանատու իր եւ այլոց կյանքերի համար։ Ճանապարհն այն է, որ մենք բոլորս գիտակցենք, որ պետք է վերանայել մոտեցումը հումանիտար մտածողության նկատմամբ։ Մենք պետք է շատ լուրջ շեշտ դնենք բոլորս, ուսուցիչները իրենց տեղում, ծնողները անգամ իրենց տեղում, պետությունը իր մասով, գիտությունը իր մասով, որպեսզի մենք սկսենք ավելի շատ մտածել եւ տրամաբանել տարատեսակ հարցերի շուրջ եւ հրաժարվելով կաղապարներից ստեղծել իրական արժեքներ։ Շատ հաճախ դու հարցնում ես, ասենք մարդիկ ասում են, մեր ազգային արժեքները, հարցնում ես, ո՞րն է, եւ պատասխան չես տանում։ Խնդիրը ինչն է, որ մարդիկ չեն մտորել դրա մասին։ Արժեքը դառնում մի բան, որի մասին դու գոնե մտածել ես, իսկ իրականում դա այն բանն է, որի դիմաց դու ինչ-որ բան տվել ես, դու ջանք ես գործադրել, դու կորուստ ես ունեցել, դու տառապել ես, դա դառնում է արժեք։ Իսկ եթե դու անգամ չես մտածել, դա այլևս քո համար արժեք չի, դա ոչինչ է, փուչ բան է։ Եվ մեզ համար այդպեսի փուչ բան է դարձել կրթությունը։ Երբ որ ծնողները ամեն ջան գործադրում, որպես երեխաները ընդհանրապես թուղթ ստանան, շատ հաճախ շրջանցելով օրենքները եւ կանոնները եւ ինչ որ կաշառելով, փորձելով կաշառել տարբեր մարդկանց։ Մենք այդ ամեն երևույթները տեսնում ենք, բայց ամեն անգամ կարծում ենք, որ սա անցնող գնացող բան է։ Ոչ, սա չի անցնի, չի գնա, քանի դեռ մենք վախենում ենք մտածել, քանի մեր միտքը չի համապատասխանում այն խնդիրներին, որ վերարչև կանգնած են, քանի դեռ մենք չենք սովորել ամեն հարցին վերաբերել ամենալրջությամբ, քանի մենք չենք սովորեցնել մեր երեխաներին եւ մեր երիտասարդներին ինքնուրույն մտածել եւ պատասխանատու կերպով մտածել։ Ինչպես է պետք զարգացնել մտածողությունը։ Հետազոտությունները ցույց են տալիս, որ 3 տարեկան երեխայի մտածողությունը հիմնականում կախված է նրանից, թե որքան բառ են լսել մինչ այդ։ Նշանակում է, որքան շատ են իր հետ ծնողները շփվել տարբեր հարցերի շուրջ։ Եվ դա շարունակական է, դա չի վերաբերում միայն 3 տարեկան երեխաներին։ Ընդհանրապես պատմությունը դա ամենահետաքրքիր եւ ամենակարևոր միջոցն է շփման։ Մենք պատմություններով ենք ներկայացնում իրականությունը։ Եվ մենք պետք է երեխաներին շատ բան պատմենք, բայց պատմելուց հետո միշտ տեղ ունենանք քննարկելու ցանկացած պատմություն։ Պետք է բերել ոչ թե միանշանակ եզրակացության ծնողի կողմից թելադրված, այլ քննարկման։ Մի բան պատմում ենք, ասում եք, ինչ ես կարծում։ Քո միտքը ո՞րն է։ Դու ինչ ես մտածում սրա մասին։ Թույլ տվեք երեխային այդ ինչուների պատասխանը ինքնուրույն փնտրել։ Եվ եթե նա չգտնի, նա ձեզ կհարցնի։ Եվ գիտեք ինչ, պատրաստ կլինի, բաց կլինի ցանկացած պատասխանի նկատմամբ եւ կընկալի այդ պատասխանը որպես ճշմարտություն։ Եթե դուք ուզում եք երեխայի մտածողության արժանապատվի հիմքերը դնել, միշտ հնարավորություն տվեք երեխային տալ ինչու հարցը ձեզ, բայց սկզբից հնարավորություն տվեք իրեն ձևակերպել այդ ինչուն, որտեղ երեխայի սեփական միտքը իր համար շատ ավելի արժեքավոր է, քան ձերը։ Իր սեփական հարցի գտած պատասխանը իր համար վերջնական է։ Նա միգուցե մի օր կվերանայի։ Նույնը պետք է անեն ուսուցիչները։ Երբ որ երեխան սխալ բան ասում, պետք է ասել սխալ է։ Ասեք ինչու։ Սխալը շատ լավ բան է։ Երեխաները պետք է սխալվեն։ Առանց սխալվել ոչ ոք ոչի բան չի սովորում։ Մեր ամբողջ կրթական համակարգը կառուցված է սխալները պատժելու հիման վրա։ Մենք անընդհատ ցածր գնահատական ենք դնում սխալի համար, մեղադրում ենք սխալների համար, դրանից պետք է հրաժարվել։ Այո, վարժված երեխան չպետք է սխալ թույլ տա մեխանիկական գործողությունների մեջ։ Դա պետք է մատնանշել եւ պետք է երեխայից պահանջել, որպեսզի նա շարունակի վարժանքը, որպեսզի ձեռք բերի հմտություն չսխալվելու այնտեղ, որտեղ այլևս նա սխալվելու իրավունք չունի։ Բայց երբ որ երեխան նոր բան է ուսումնասիրում, նա պարտավոր է սխալվել։
եւ որքան ավելի շատ ես խաղում, այնքան ավելի լավ, որովհետեւ դա հնարավորություն է տալիս բացելու իր հետ երկխոսություն։ Եվ դա վերաբերում է ոչ միայն առարկաներին, դա վերաբերում է ոչ միայն բովանդակային ինչ որ դասագրքային եւ այլ նյութին։ Դա վերաբերում է ցանկացած իրավիճակին։ Երեխան կոպտել է իր ընկերոջը։ Պետք չի ասել, որ դա սխալ է։ Պետք է ասել, ինչու դա արեցիր։ Որտեւ շատ կարևոր է, որպեսզի ոչ թե նա ընդհանրապես ընկալի, որ ուսուցիչը համարում է, որ սա սխալ է, այլ գիտակցի, որ այո, սա սխալ է։ Եվ ինչու է դա սխալ։ Եթե մենք ուզում ենք ձևավորենք քննադատական մտածողություն, պահանջում է, որպեսզի մենք բոլորս անընդհատ անդրադառնանք մեր սեփական մտածողության, որ համոզվենք, որ մենք սթափ ենք մեր մտածողության մեջ, մեր ընկալման մեջ, որ մենք չենք ենթարկվում մանիպուլյացիայի, որ մենք չենք հավատում կուրորեն սուտի ընդհանրապես, որովհետև մեզ դուր է գալիս այդ սուտը, այլ մենք սթափ դիտարկում ենք եւ հասկանում ենք, որ այստեղ հաստատ վստահելի որևէ տեղեկություն չկա։ Այս ամենը սկսած 15, 14, 15 տարեկանից երեխաները պետք է սկսել անել, գնալով ավելի շատ։ Սա կարելի է անել եւ առարկաների մեջ, եւ որպես առանձին առարկա կամ որպես առանձին աշխատանք երեխաների հետ, նախագծային ձևաչափով եւ այլն, բայց շատ կարեւոր է, որպեսզի դա սկսվի։ Այս մոտեցումը համարյա բացակայում է մեր բարձրագույն կրթական համակարգում։ Դա նշանակում է, որ ցանկացած ուսանողի աշխատանք պետք է իր մեջ ներառի տարբեր տեսակետների դիտարկում եւ որոշման սեփական վերլուծություն եւ սեփական եզրակացության հիմնավորման տրամաբանություն։ Ինչու է եկա այս եզրակացության հիմնվելով այս տարատեսակ աղբյուրների վրա, տարբեր տեսակետների վրա, տարբեր կարծիքների վրա։ Եվ մարդը պետք է նաեւ իր սեփական կյանքում միշտ կարողանա եւ պատրաստ լինի, բաց լինի դեպի տարբեր տեսակետներ եւ կարողանա սեփական որոշման գալ, գիտակցելով, թե ինչու է նա եկավ այս կամ այն որոշման։ Միայն այդ դեպքում մենք կարող ենք լինել իրապես քաղաքացիական հասարակություն, երբ որ մենք կարող ենք մարդկանց համոզել ոչ թե ստելով, մանիպուլացնելով, վախեցնելով, այլ ներկայացնելով, փաստարկելով եւ արդյունքում ունենալ այս կամ այն գաղափարին աջակցող մարդկանց, որոնք աջակցում են գիտակցաբար։ Իմաստ ունի ցանկացած մարդու համար եւ ամեն տարիքում զբաղվել սեփական մտածողությունը զարգացնելով։ Դուք ձեզ հարց տվեք. ինչու են սա ասում։ Ինչ նպատակ են այս մարդիկ հետապնդում։ Ինչ է ինձ համար այստեղ կարևոր։ Ինչու եմ ես անով հետաքրքրված։ Ինչ այլ հետաքրքիր բաներ կան, որ ես կուզենայի իմանալ։ Խորանալ ցանկացած նյութի մեջ։ Եթե գտել եք մի բան, որ ձեզ հետաքրքրում է, շարունակեք պրպտել, փնտրել, գտեք այլ բաներ, գտեք այլ տեսակետներ։ Կիսվեք ձեր ընկերների հետ այդ տեսակետներով, սովորեցրեք իրենց ընկալել տարբեր տեսակետներ։ Վիճեք իրենց հետ, բայց վիճեք արդար եւ ազնիվ եւ առանց բռնկվելու, գրգռվելու, հանգիստ։ Ձեր պատկերացումը նրա մասին, թե մարդիկ ինչ եւ ինչ կերպերով կարող են իրար հետ առնչվել, կարող է շատ փոխվել։ Եվ մենք կունենանք ոչ թե պարակտված եւ իրար չվստահող հանրություն, որ հիմա ենք իդեպ, այլ կունենանք մի հանրություն, որտեղ մարդիկ շատ ավելի համախմբված են, որտեղ սովորել են իրար հասկանալ, սովորել են վիճել կառուցողական կերպով, սովորել են հարգել տարբեր տեսակետներ, գիտակցել, որ ոչ միշտ է որ մի ճշմարտություն գոյություն ունի, ոչ միշտ է որ մի որոշում կայացնելու սկզբուն գոյություն ունի։ Եվ այս ամենը կարծում եմ ձեր կյանքում ամեն մեկի կավելացնի երջանկության քանակը։